Հարգելի լրագրողներ, մինչ ինչ որ հայտարարություն անելը, ուղղակի խնդրում եմ դեպի այն կողմի վրա կանգնենք, որտեւ մենք մեր այս գործողությունով չեմ ուզում, որպեսզի խոչընդոտենք մյուս քաղաքացիների իրավունքները։ Մարդիկ են, որոնք հիվանդանոց է, Հարգելի փաստաբան, ձեզ տեղեկացնենք, դուք էլ փոխանցեք Նայիրի ԲԿ-ի տնօրինությանը, իհարկե իրանք լրագրող աշխատող ունեն, պիտի որ արդեն տեղեկացնեն, որտեղ մենք զգուշացրել ենք։ Ընդհանրապես, եթե մենք մեր հերոսի հետ կոնտակտի մեջ չենք, կամերան ուղղվում է դեպի վերև, այսինքն որևէ մեկը չի տեսանկարահանվում։ Մենք այդ էթիկան պահել ենք եւ խստորեն հետևել ենք եւ հետևում ենք միշտ։ Ես մեկ բան ասեմ, Բադոյան ջան, ես վստահ եմ, բոլորիս նպատակը միայն մեկն է, որպեսզի հնարավորինս կարողանանք Դավիթի վերաբերյալ տեղեկատվությունը տարածենք եւ այդ առումով օգնենք։ Ընդամենը չեմ ուզենա, որ որևէ քաղաքացու իրավունք ոտնահարվի, որևէ քաղաքացուց մենք նամակ ստանանք, որ ես չէի ուզի երևայի կադրերում, քանի որ մտնում էի հիվանդանոց։ Իմ խնդրանքս, հիմա ես ձեզ ասեմ, առողջական վիճակը կտրուկ վատացել էր վիճակը, արդեն տեղեկացրել ենք Արմավիր ՔԿՀ-ից, նրան տեղափոխեցին Աբովյան ՔԿՀ, բժիշկների հետազոտության արդյունքում, քանի որ գիտակցության կորուստի, արդեն գիտեք, նորից չկրկնվեմ, շտապ օգնություն հրավիրվեց, տեղափոխվեց Աբովյան ԲԿ, Աբովյան ԲԿ-ում, քանի որ նա կոմպլեքս հիվանդություններ ունի, եւ ինչպես մայրն էր ասել, 9 օրեկանից նա բուժվել էր այս բուժկենտրոնում։ Մի դեղը հակասում է մյուս դեղին, մի ներարկումը մյուս ներարկումին։ Ամբողջ այդ Աբովյան ԲԿ-ում Գայանեն զանգում էր իր բուժող բժիշկներին, հարցնում էր, ընդունենք մագնեզիում կարելի է, թե չի կարելի, այս մյուսը մյուսի հետ կարելի է, թե չէ, եւ որոշում կայացվեց, որ երեխային, տղային պետք է տեղափոխենք այստեղ։ Այս պահի դրությամբ այլ նորություններ չունեմ, միայն մեկ իր քրոնիկ խնդիրներով պայմանավորված է վատթարացել, թե հոգեբանական բոլոր խնդիրները միասին։ Բոլոր խնդիրները միասին կան, առաջացել են նաև այլ խնդիրներ, որոնք չեմ կարող հրապարակայնացնել։ Չեն կարողացել պատշաճ բուժօգնություն։ Աբովյան ԲԿ-ն պատրաստ էր ամեն ինչ անել, քանի որ իրա վիճակը այնպիսին ա, կոմպլեքս է իրա բուժումը, դրա համար այսպիսի որոշում։ Հիմա խնդրում եմ, շատ-շատ խնդրում եմ, գիտեք, որ կարող է մի ժամ, կարող է 10 ժամ, չգիտեմ, ոչինչ մենք չգիտենք։ Ես ձեզ շատ-շատ խնդրում եմ, ես գիտեմ, որ դուք բոլորդ մեր կողքն ենք։ Եկեք հիմա ամեն ինչը դադարացնենք։ Ես որպես Դավիթ Մինասյանի պաշտպան, Դավիթ Մինասյանի, դուք գիտեք, ես հայտարարել եմ, որպես մայր եմ դա հանդես գալիս։ Ես պատրաստ եմ, բոլորիդ հրավիրեմ, թե մամուլի ասուլիսի, թե ձեր հաղորդումներին, բոլոր տեղերը։ Մենակ հետազոտության արդյունքները առնվազն կարելի է սպասել տարեկան։ Ես բոլորիդ կասեմ, մենակ խնդրում եմ նկարահանումները դադարացնեն։ Չենք հասկանում, հիվանդանոցից են կաշկանդել ձեզ։ Սյուզի ջան, դուք մեզ գիտեք, այսինքն ոնց եք պատկերացնում, վարչապետը ինձ կկաշկանդեր, թե հիվանդություն։ Չէ, ձեր մասին չի խոսքը, հիվանդանոցի մասին է խոսքը։ Առողջապահության նախարարությունը այսօր մեզ ասում էր, որ բժիշկների հսկողության տակ է գտնվում եւ առավոտյան առավոտվա դրությամբ կարիք չկա տեղափոխել հիվանդանոց։ Այդ Գայանեն։ Հա։ Ինչ փոխվեց։ Ինչ փոխվեց։ Որ մեր հսկողության տակ է, բուժզնվել է։ Անընդհատ եղել է ինքը, բժիշկները գնացել են, զննվել է, բայց այն վիճակը չեն կարող իրանք ապահովել։ Տղային ունենում է գիտակցության կորուստ, որից հետո պետք է մարդը գիտակցության գա, չէ՞։ Այո, ունեցել է գիտակցության կորուստ։ Ավարտեմ, Սյուզի ջան, երկու օրվա մեջ երրորդ անգամ։ Այո, երրորդ անգամ։ Ես վազեմ ներս։ Ես ավելի օգուտ կտամ, եթե վազեմ։ Խնդրում եմ, բայց դադարացրեք։ Ինձ ոչ մեկ չի կարող կաշկանդել որևէ ձևով։ Խնդրում եմ։